Ժամանակին 13 տարեկան ջութակահարի կատարումը լսեց ջութակի լավագույն ուսուցիչներից մեկը, Զախար Բրոնը, եւ հրավիրեց տաղանդավոր երիտասարդին Նովոսիբիրսկ ուսանելու իր մոտ։ Այս պահից ի վեր Նիկոլայ Մադոյանի առաջընթացն ապահովված է։ Այսօր Նիկոլայ Մադոյանը հանդես է գալիս աշխարհահռչակ նվագախմբերի եւ մենակատարների հետ։ 20-րդ դարի լավագույն ջութակահարներից մեկը Իսահակ Ստերնը, ում մոտ եւս Մադոյանին բախտ է վիճակվել ուսանել, նրան առանձնահատուկ տաղանդ է կոչել։ Ստերնի հետ մենք նույնիսկ համատեղ համերգներ ենք ունեցել։ Միասին նվագել ենք վարպետության կուրսերի ժամանակ։ Նրա հետ ծանոթությունը մեզ դեր խաղաց իմ կյանքում, նա ինձ համար նոր հորիզոններ բացահայտեց։ Չնայած գլխապտույտ հաջողությունների, Նիկոլայը չի մոռանում իր արմատների մասին։ Նա մշտապես մասնակցում է Հայաստանին օգնելու նպատակով կազմակերպվող բարեգործական համերգներին, ժամանակ առ ժամանակ հանդես գալիս փառատոներին։ Հայաստանի անկախության 13-ամյակի առիթով ջութակահարն արժանացել է Հայաստանի վաստակավոր արտիստի, ինչպես նաև Երևանի կոնսերվատորիայի պատվավոր պրոֆեսորի կոչմանը։ Ինձ շատ բան է կապում Հայաստանին, չէ՞ որ ես այստեղ եմ ծնվել։ Արտերկրում ես իբրև հայ կատարող եմ հանդես գալիս։ Սարյանի, Բաբաջանյանի, Երկանյանի ստեղծագործությունները մեզ տեղ են զբաղեցնում իմ երկացանկում։ Համարում եմ, որ անհրաժեշտ է հայկական երաժշտությունը ներկայացնել աշխարհին։ Մեր երաժշտությունը նոր շունչ է Եվրոպան, և ինձ շատ է ոգևորում այս փաստը։ Այս համերգին Նիկոլայ Մադոյանի կատարմամբ հնչեց Արամ Խաչատրյանի հանրահայտ ջութակի կոնցերտը, որն այս գործիքի համար գրված լավագույն ստեղծագործություններից է համարվում։ Իբրև վիզ ջութակահարը Պագանինի կապիսներից կատարվեց։ Մարիա Հովսեփյան, Ազատ Գևորգյան, Սիլիմներ։